մեր կողմերից երկուսով էինք։ Ռոմանտիկ իրավիճակ էր, ու մեզ խանգարող չկար։ Սկզբում ձեռքս դրեցի նրա ուսին, հետո հավաքելով տղամարդկությունս ասացի. Տատի, այդպես բաներ հետը չշուտ ալի։ Լինում է մի սար, էդ սարում մի ծառ, ու վրան Ու վրեն է նակոլկա էր արած, не забуду мать родную։ Էդ լեզուն ես չեմ հասկանում։ Վարչապետը սենց ձև խոսա, որ մարդիկ հասկանան։ Ես տենց եմ մտածում։ Շևարդնաձեն էր այդպես մտածում, Ալիևն էր այդպես մտածում։ Մեր հարևանները շատ լավն են։ Երկնքից երեք խնձոր ընկավ։ Ընկավ, բայց իրան չկորցրեց, վեկացավ, սկսեց վազել։ Ճանապարհին հանդիպեց մորքուրին։ Ասաց, այս քո վիճակն ի՞նչ է։ Չարփինջա։ Հարթուկի պասպորտա։ Շանս մեդալն է։ Թարխունի սերմը։ Հարսնաքուրն է։ Հալալ աշներից դեմը մեծացած աղջիկ է։ Երեխան երեխա ինչ նշանակություն ունի, աղջիկ է թե տղա։ Տղեն տղա է, օդում, ջրում, ցամաքում, ու այդ բանը ձեր մոտ գրանցեք։ Լավ կներ, բայց ԶԱԳՍ այդ օրը փակեր, չկարողացան գրանցվել։ Մենք էլ գնացինք ազգային ժողով եւ տեսանք ինչ։ Երկու հատ տկլոր աղջիկ, Խոսացող թութակներ, ուրախ ծաղրածուներ, Վարժեցրած ձիեր։ Չէ, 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 ինչ եք ասում, դա պարզապես մեր վերևի հարևանն էր։ Մի օր նրանց պատանի տակով անցնում էի։ Մեկ էլ երկնքից երեք խնձոր ընկավ։ Պաշտպանվելը կարևոր բան է, թե չէ։ Որ կհասնի այդքան գոլուտեն։ Ինչքան։ Այ էսքան։ Լավ, արդեն գլուխ ես կողմ, այդ չափը ես գիտեմ։ Գիտես, գնա էքսկուրսիա վարի։ Արի գութան, վարի գութան, օրն եկել է ճաշ դառել։ Ինչի ժամը քանիսն է։ Մկների ամիսն է։ Ճիշտ ասած, այս ամիս մի քիչ երկար ձգվեց։ Ինչքան։ Այ էսքան։ Այդքանը կապ չունի, կարևորը հոգու մաքրությունն է։ Ինչու եք այդպես ասում, իսկ եթե տունը կեղտի մեջ կորած է, ո՞վ է մեղավոր։ Սադամ Հուսեինը։ Գեորգի Մինասյանը։ Չիբուրաշկան։ Որ ասեմ ես կհավատաս։ Արգիշտին, Մենուայի որդին։ Մեղավոր են որ։ Բա ինչ են։ Ինչքան։ Այ էսքան։ Այդքանից հետո Չաչալ պետո։ Չէ, լավ փարթամ մազեր ուներ։ Գեղեցիկ երկար ոտեր ուներ։ Կապույտ աչքեր, էրոտիկ ժպիտ եւ սեքսուալ ձայն։ Ու вообще թաղում լավ էլ հարգված տղա էր։ Ինչքան։ Այ էսքան։ Դե ես էլ մեր դասարանի ամենասիրուն տղեն եմ եղել։ Օй, դե լավ էլի, վերջացրեք։ Ես ձեզ հետ համաձայն եմ, երկարացնելու կարիք չկա։ Որովհետև 100-ի կեսը 50-ն է։ Կեսն էլ մի 60-ն է։ Ես ձեզ հետ համաձայն չեմ, նրանք շատ անկաշառք մարդիկ են։ Օй, դե լավ էլի, վերջացրեք։ Հենց այդպես էլ արեցինք։ Ամբողջ կուրսով գնացինք դասախոսի տուն։ Ու տեսանք Ավտոյի դալալներ։ Ժո դասենի։ Կարենչիկին։ Աղբյուր Սերոփին։ Մադոննային պապի Պողոսյանի գրկում։ Օй, դե լավ էլի, վերջացրեք։ Հա, հա, լուրջ եմ ասում։ Տվեք ինձ հենման կետ, եւ ես կշրջեմ։ Կոֆեից բաժակը ու հետո կնայեմ։ Դու ավելի լավ է մաշնիդ նայ, բենզինը չտանեմ։ Թե չէ Սադանը ձնեք գցի գլուխը։ Ոչ, ոչ, նա այնքան հանգիստ մարդ է։ Օй, դե լավ էլի, վերջացրեք։ Ինչի թո մարդիկ իմանան որ։ Ես ուրիշի կոնվարտը չեմ ուզում։ Իսկ ես զինվորական եմ։ Դե ես էլ մեր դասարանի ամենասիրուն տղեն եմ եղել։ Օй, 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 դե լավ էլի, վերջացրեք։ Ես երկար ու բարակ չեմ սիրում խոսամ, բայց Ցածր երաժշտությունն ավելի լավ է, քան Անորակ պամպերսը դրա համար էլ Ես ու Հրանտ իրար չհասկացանք ու բաժանվեցինք։ Քեզ որ թիվն ա որ։ Թիվը լավն էր, բայց յուբկա էր փչած։ Վրարեխներ չէր երևում։ Ու ոչ էլ զանգում էր, ու вообще ինքը քաղաքում էլ չէր։ Ո՞վ։ Մայքլ Ջեքսոնը։ Բերեզովսկին։ Բագրատյանը։ Կուտուզովը։ Քեզ որ թիվն ա որ։ Թիվ 18։ 10 մի վագնթուց։ Ատամները պետք է լվանալ ուտելուց առաջ, ուտելուց հետո եւ Սեքսի պահին, երբ ամբողջովին զգում ես, որ Հեսա ուր որ այա բենզին պրծնելու է, պրծնելու է, պրծնելու է, պրծ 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 պրծնելու է։ Քեզ որ թիվն ա որ։ 50, 50, 150, ախպերս որը դու ես ասեմ։ Ասա։ Երբեմն խոսքերն ավելորդ են, ավելի լավ է միանգամից։ Լողանաս։ Չորանաս, հարթուկ ես։ Ու տաս ձեռը ասես գնա, ախպեր ջան, հիմա ոչ ոք տենց բան չի անում։ Քեզ որ թիվն ա որ։ Մարդ որ քաշվում է, իրա խելքից է քաշվում։ Ես լիովին համամիտ եմ։ Իսկ ես համաձայն։ Իսկ ես նստած ծառի տակ նկարում եմ Բորբոքված կույրաղիկ։ Դո ոչ էլ կույր էր, ձևեր էր թափում։ Ինչպես։ I just call to say.